Գրիգին Հովսեփյան մոտ են Մայիսյան Եռատոնը, այս պարտությունից հետո ի վերջո ինչն ենք նշելու մենք։ Մենք պետք է նշենք հայ ժողովրդի ոգի ու ոգու տոնը Մայիսին եւ այո հայտարար պատմություն Շուշիի նվիրում ուղղակի չունենալ Շուշի եւ տեսնել թե ինչպես են վերաբերվում ադրբեջանցիները Շուշիի հետ եւ այսօր խոսենք նաեւ տոնի մասին շատ բարդ է, բայց մենք չպիտի դադարենք ուղղակի օրեն հիշատակելու այն բոլոր մարդկանց վար հիշատակը եւ բարձր պահելու այդ հիշատակը, ովքեր իրենց արյունով, դրդաց թողած արյունով, մեզ ամեն անգամ պետք է հիշեցնեն, որ մենք ունենք պարտք, պարտք կատարելու, վերադարձնելու այն ինչը, որ նվիրվել է, վերադարձնելու այն ինչը մերն է եւ որի համար այդքան արյուններ են թափել։ Եվ ամսի 9-ին կա երթ, որտեղ որը պետք է գնա մինչև Եղաբլուր, եւ մասնակցելու եմ այդ երթին, եւ ոչ թե դա լինելու է տոն իրականում, այլ լինելու է իրապես սքի օր, ինչու, որովհետեւ մենք դեռ ունենք չգտնված մարմիններ, մենք դեռ ունենք սքացող մայրեր եւ ունենալու ենք, ու դա որևէ կերպ չի կարողանալու ուղղակիորեն այսպես փառատել անգամ այդ երթը, ընդամենը գնալու ենք եւ հիշատակը այսպես բար պահենք եւ հիշենք, որ մենք պարտավոր եք եւ իլուր աշխարհի ասեմ, որ եղել է ուղղակի ոչռագործություն, եղել է դավաճանություն, եղել է ճնշում, եւ այսօր մենք չունենք Շուշի, այսօր մենք չունենք Հադրութ, եւ այսօր մենք չենք կարող տոնել մեր երատոնը։ 19 ռազմագերի խոշտանգվեցին, որոնց թվում նաեւ ցավոք կանայք էին, սակայն այդ ամենի ֆոնին իշխող ուժը պատգամավորներով ծափահարում էին եւ ուրախանում կամ ինչ-որ լայնակի բերանները բացած ժպտում էին, այդ ամեն տեսնելով դուք առհասարակ ինչ եք կարծում։ Որևէ բան չեմ կարծում, որևէ գնահատական չեմ տալիս, թույլ եմ տալիս, որ հանրությունը ինքը տեսնի եւ անձամբ գնահատի։ Ես իրավունք չունեմ գնահատելու, ես իմ գնահատականը արդեն տվել եմ չլինելով այդ ամեն ինչի մեջ, բայց թույլ կտամ, որ հանրությունը տեսնի եւ ինքը գնահատի, չեմ ուզենա ուղղորդեմ։ Դուք խոսեցիք նաեւ, որ կորցրածը կարող ենք վերադարձնել եւ այլն եւ այլն, բայց այս իշխանությունների հետ հնարավոր է ինչ-որ բան վերադարձնել, քանի որ մենք նաեւ լսում ենք, որ թուրքերի հետ բարեկամանալու, բարեդրացիական հարաբերություններ ստեղծելու հարմար առիթ է հիմա, սակայն այդ ամենի ֆոնին ունենք խոշտանգված ռազմագերիներ եւ այլն եւ այլն, խոսքով կարիք չկա ասել, դուք եթե բոլորից լավ գիտեք, թե ինչ իրավիճակ է, հնարավոր է այս մարդկանց հետ քանի կան այն մտածողությունները, որ 2020 թվականի եղածը այլ ընտրանք չուներ, քանի կան մտածողությունը, որ Շուշին ոչ թե հանձնվել է, այլ գրավել է, քանի կան մտածողությունը, որ բոլոր դավաճանության հետևանք է եղել գեներալների կամ նախկիների կամ ինչ-որ բաների, քանի կա ստորադասված արժանապատվություն, որևէ բան հետ բերել չես կարող, նախկինը կլինի, ներկան կլինի, թե ինչը կլինի, պետք է արժանապատվությունը վերականգնի նախարաջին հերթին հանրության մեջ, եւ երբ որ այս արժանապատվությունը վերականգնվեց, այդ ժամանակ այս իշխանությունը կլինի, թե ինչ իշխանություն կլինի, դրանք ընդամենը մարդեր են, մարդիկ են, իրենք ուղղակիորեն ստիպված կլինեն ենթարկվելու այն հասարակությանը, այն արժեհամակարգ կրող հասարակությանը, ովքեր պահանջում են իրենց արժանապատվության հետ հաշվի նստել։ Այսօր մարդիկ կանգնում ասում են, դե Նիկոլը փրկիչ էր, այլ ընտրանք չուներ, ոչինչ չէր կարող անել, այդքան երեխու փրկեց, բայց որևէ մեկը չի խոսում, որ ազգի սերուցքը ուղղակի ոչնչացվել է, 2019-20 թիվը ուղղակի չկա, եւ մենք կոնկրետ երկու թիվ սերունդ չունենք, եւ այդ սերունդի հետևանքները, այսինքն շարունակականությունը հայ ազգի շատ լուրջ խնդրի առաջ է, եւ ինչի մասին խոսել։ Մոտենում են արտահերթ խորհրդարանական ընտրությունները, համենայն դեպս հայտարարվում է այդ մասին, դուք ինչ-որ առաջարկներ չեք ստացել այլ ուժերի կողմից։ Առաջարկներ ստացել եմ որևէ մեկի հետ, չեմ քննարկել որևէ հարց, որովհետև ի սկզբանե տրամադրություն չունեմ մասնակցելու, գոնե իմ տեսադաշտում չկա այն ուժը, որի հետ այս պահին ես կուզենամ քաղաքական ճանապարհ անցնեմ, որովհետև
ունեմ իմ սկզբունքները, իմ մտածումները եւ այո, ինչու՞ չէ, մեկ անգամ սխալվել եմ եւ չեմ ուզենա երկրորդ անգամ սխալվել։ Այո, նաեւ այն մարդիկ, ովքեր այսօր խոստումներ են տալիս, պետք է նաեւ ինձ ապացուցեն, որ իրենք այդ խոստումների կրողներն են եւ ոչ թե 18 թվականի նման ընդհանրմենը խոստումներ տալիս։ Այսինքն դուք հաջորդ խորհրդարանում որպես պատգամավոր չեք լինի։ Գրեթե շատ չնչին է հավանականությունը, որ լինի։ Իսկ կարո՞ղ եք մանրամասնել, որ կուսակցություններից եք առաջարկություններ ստացել։ Թույլ տվեք չասեմ, որովհետև իրենք քանի որ չեմ բարձրաձայնել այդ մասին ու նպատակը հարմարել չեմ գտնում, որ ես բարձրաձայնեմ, երկրորդային եմ, բավականին շատ գրեթե բոլոր կուսակցություններից ստացել եմ, բայց քննարկման չեմ գնացել անգամ, կմասնակցեմ որտեղ կամ ինչ որ բան, հա, այսպես ասած, հանդիպումների առաջարկներ եմ ստացել, ստացվել է կամ չի ստացվել հանդիպել, գոնե ընտրությունների թեմայում ունեցել եմ ի սկզբանե այն դիրքորոշումը եւ քանի դեռ ին պատկերացրած երրորդ ուժը չի ձևավորվել, որ բացարձակ հայամետ ազգանվեր եւ արժանապատիվ կուսակցությունը կլինի կամ ուժը կլինի, ես չեմ պատրաստվում գնալ։